չկա։ Եմենի անդամակցության օրակարգ։ Ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տնտեսական միության անդամ է եւ օրակարգ այդ միությունից դուրս գալու չկա։ Բայց վերաբերմունք հետևում ինչի վերողություն էլի։ Պարոն Պապյան, արդյոք սա Ռուսաստանի դեմ ուղղված քայլ չէ։ Ակնարկով որևէ մեր գործողությունները երբևէ որևէ երկրի դեմ կամ կողմ չեն եւ չեն կարող լինել ոչ դա շատ վատ գործողությունների շարք կլինի եթե մենք մեր գործողությունները պլանավորենք ինչ-որ երկրի դեմ կամ ինչ-որ երկրի կողմ մենք ինչ անում ենք Հայաստանի Հանրապետության համար ենք անում մի բան ճիշտ է հարգելի գործընկերներ ես արդեն պատասխանեցի մենք Եվրասիական տնտեսական միության անդամ ենք եւ այլ օրակարգ Հայաստանի Հանրապետության կառավարությունում այս պահին իմ առջև դրված չկա եւ շարունակում ենք այդ տրամաբանությամբ աշխատել եւ միևնույն ժամանակ մենք մեր օրենսդրությունը կարգավորումները համապատասխանեցնում ենք աշխարհի լավագույն կարգավորումների հետ օրինակ Եվրոպական միության 4 դիրեկտիվները հաջորդ շաբաթ ազգային ժողովի կողմից կընդունվեն սպառողների իրավունքների պաշտպանությանն են վերաբերվում մրցակցությանն են հիմա եթե Եվրոպական միությունում մրցակցության պաշտպանության կամ սպառողների իրավունքների պաշտպանության լավագույն կարգավորումներն են բայց այդ կարգավորումները չբերենք չիմպլեմենտացնենք այստեղ Մերին բանը ճիշտ է Ես որևէ գործընկեր չգիտեմ, որ ներկայացրել է այդպիսի բան, որովհետև նախ չէ, այդ մարդիկ ովքեր որ այդ 50,000 ստորագրություն ներկայացրել են, չեն ներկայացնում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Դրանք բոլորովին այլ ուժեր են, իրենք բոլորովին այլ կերպ են իրենց դիրքավորել, որևէ կերպ իրենք կապ չունեն քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ։ Արամ Սարգսյանը բոլորովին այլ կուսակցության ղեկավար է եւ մեր կուսակցության հետ որևէ առնչություն չունի բացառությամբ այն դեպքում երբ որ մեկ համայնքում մայրաքաղաքում քաղաքային իշխանության կոալիցիա Ձեր գործընկերներից շատ է հնչում այս թեզը այս տարիներին որ Հայաստանում ինչ-որ ուժեր կան որոնք ուզում են Հայաստանը դարձնել գուբերնիա Հայկ Կոնջարյանը դրան ծայրագավառ ասում լսել եք արդյոք ելույթներ ասում ուզում եք դարձնել Հայաստանը ծայրագավառ Ռուսաստանի ընդհանրապես ծայրագավառ կամ Ռուսաստանի գուբերնիա Ինչ կարող եք ասել մի դեպք որ այս վերջին 35 տարվա ընթացքում Ռուսաստանը պաշտոնապես կամ կիսապաշտոնապես հայտարարել է որ ակնկալիք ունի Հայաստանը զավթել վերցնել չգիտեմ էքսպանսիայի ենթարկել եւ դարձնել օրինակ Ռուսաստանի գուբերնիա կամ ծայրագավառ Ռուսաստանի երբևէ նման ազդակ Ռուսաստանից լսել եք կամ պաշտոնական հայտարարություն Նայեք, Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքականության, ընդհանրապես մեր քաղաքականության հիմնական նպատակը բնականաբար մեր ինքնիշխանության պաշտպանությունն է եւ աշխարհի բոլոր երկրների հետ հավասարի խոսելու։ Մենք չեմ կարծում, որ պետք է գնանք այն տրամաբանությամբ, որ ինչ որ երկրների, այսինքն մենք տենց տարբերակում երկրների մեջ չպետք է դնենք։ Մենք որևէ երկրի հետ մեր հարաբերությունները կառուցելուց պետք է գնանք մեր ինքնիշխանության ամրապնդման եւ բնականաբար հավասարի խոսելու քաղաքականությամբ եւ տնտեսական քաղաքականության վարելուց մենք երբ որ տեսնում ենք որ օրինակ կա մի ապրանք որը Եվրոպայում վաճառում ենք բայց Ռուսաստանում չեն վաճառում մենք փորձում ենք դա նաեւ Ռուսաստանում վաճառել եթե կա մի ապրանք ես հարգելի գործընկերներ ես պատասխանում եմ հարցին այնպես ինչպես ես ցանկանում եմ պատասխանել ես հետեւաբար ես այդ հարցը համարում եմ ես ասում եմ որ Հայաստանի Հանրապետությունը երբեք որևէ երկրի գուբերնիա չի կարող դառնալ եւ այն քաղաքականությունը որը այսօրվա կառավարությունը վարում է հենց դրա մասին մտահոգություն հայտնում ներողություն էլի շոյ ինչից ես պատասխանեցի ձեր հարցին